Մի ամիս 29 օր։ Ոնց եմ ես դեռ մի ամիս այս տանն ապրելու։ Համատեղ կյանքը ստի վրա սկսելը լավ բան չի, տղա ջան։ Միևնույն է, դու երկար չես կարողանալու թաքցնես ճշմարտությունը։ Ու երբ որ մանեն իմանա ճշմարտությունը, ոչ մեզ աներելու, ոչ քեզ։ Որ գոռե եկավ, բա որ հարցնի, ինչի այդպես արեցինք։ Ու մենք ինչ իմանայինք, որ այն աշխարհից էլ են հետ գալիս։ Ու այս դեպքը ոչ թե անհնարին է, այլ անհավանակ։ Ինձոր մի փորձեք ինձ ցավացնել ու նեղացնել։ Սրանից վատ ինձ հետ էլ ոչ մի բան չի կարող լինել։ Այսինքն ուզում ես ասես, վատա որ ես տանն ես։ Իմ ինչ այլոց, աղբերդ ամուսնանում ու քավորն էլ դու ես։